Ավամկրչյանն է նորից ձախ եզրով առաջարկում փոխանցում կենտրոն։ Վտանգավոր է, կարելի է Լևոն Փաշեյանն է ուղանային հրապարակում։ Փոխանցում գոլ 1-0 Հայաստանի ավակականը բացում է հաշիվը եւ իր ծորամուտը գոլով է նշում Մարկոս Դիզելին։ Իհարկե այստեղ շատ մեծ դեր կատարեց Լևոն Փաշեյանը, հիանալի խաղ։ Մոլդովացիները կարողացան խփել պատասխան գնդակը, ահա մեր գործընկերները ներկայացնում են հենց այդ պահերը։ Ըմբոշնենք նաև այս պահերը, սիրելի բարեկամներ, ես այս ընթացքում հիշեցնեմ, որ ընդամենը մի քանի օր հետո հունիսի 1-ին Հայաստանի ազգային հավաքականը Գերմանիայում քննություն կանձնի Եվրոպայի գործով չեմպիոն Հունաստանի հավաքականին։ Այդ հանդիպումը ևս կլինի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում, խաղի սկիզբը Երևանի ժամանակով ժամը 23:15-ին է։ Իսկ այս ռեպորտաժը ավարտված է, ահա այս գեղեցիկ գոլը տեսեք մեկ անգամ ևս, Լևոն Փաշեյան ֆանտաստիկ ֆուտբոլ խաղաց այսօր, և կենտրոնում սխալ, դիրքային սխալ, չհասկացան միմյանց մեր պաշտպանն ու դարպասապահը, և Սերգեյ Ալեքսեևը իր հավաքականի համար խփեց պատասխան գնդակն ու Մոլդովայի ընտրանին խուսափեց պարտությունից։ Այս խաղին ձեզ